խնդրեմ, այ հենց այստեղով անցել է Վեոլիա ջուրը։ Էսթեր Մալխասյանն ապրում է Երևանի Զարոբյան փողոցում։ Ասում է, արդեն 20 օր շարունակ խմելու ջուր է հոսում իրենց փողոցներով։ Ջուրը սկսում է հոսել Զարոբյան 18-ից, անցնում Սահմանադրական դատարանի կողքով եւ Բաղրամյան փողոցով իջնում դեպի Կասկադ։ Սա Կասկադի հետնամասն է, թվում է, թե մենք քաղաքի կենտրոնում ենք ապրում, ամեն ինչ իդեալական է, շատ շքեղ է ամեն ինչ, բայց մենք չենք ունենում ջուր, մենք չենք ունենում լույս, անընդհատ այդ խնդիրները կրկնվում են, ու հիմա էլ արդեն մոտ 20 օր է, անընդհատ այս գետը հոսում է այս փողոցով, հասնում է մինչև Կասկադ, Բաղրամյան։ Էսթեր Մալխասյանն ու հարևանները պատմում են, սկզբից ջրի հոսքը դանդաղ էր, թաց տարածքը փոքր, զանգահարել են Վեոլիա ջուր, եկել փորձել են գտնել վթարի աղբյուրը, փոսեր են փորել ու թողել գնացել։ Ջրի սկզբնական փոքր հոսքն իր բիզնես տարածքում նկատել է Նարեկ Այվազյանը։ Ասում են, սա ներքին ցանցի խնդիր, այսինքն բնակիչների խնդիրն է, բնակիչները պետք է այդ հարցը լուծեն։ 10 օր անցավ շատ ահազանգելուց բարձրաձայնելուց հետո նոր եկան այստեղ, չափից սարքով ստուգեցին, տեսան, որ ավելի մեծ խնդիր է, հետո փորեցին, հայտնաբերեցին, բավականին տեղեր փորեցին, հայտնաբերեցին, որ մագիստրալա, այնուհետև երբ որ կտրեցին ստեղի ջրահոսը, Սարմեն փողոցից կտրեցին, պարզվեց, որ Կասկադից մինչև ազգային ժողովի մոտ հատված ամբողջ փողոցով բան մագիստրալը սպասարկում է։ Նարեկն ու ասես չի դիմել, բայց խնդիրը ոչ թե լուծվել, այլ ավելի է մեծացել։ Եկեք տեսեք, ինչ մեծ արտահոսք է տեղի ունենում։ Այս արտահոսքը սենց չի եղել մինչև քանդելը, շատ հնարավոր է, որ այս ջրի մեծ հոսքը լինելու գնալուց լինի ընդերք։ Ուրեմն այս սենց խորությամբ է, մի բան էլ դեռ ավելի խորն է, որովհետև այդտեղ լծվել է, սենց մոտավորապես տեսեք, այս ջրափոսը խմելը ջուրա, որ վատնվում է։ Առաջին խմբի հաշմանդամություն ունեցող Միքայել Զաքարյանը բացարձակ տեսողություն չունի, օգնականի աջակցությամբ է տեղաշարժվում, անդադար հոսող ջուրն անանցանելի է դարձրել նրա ճանապարհը։ Համարյա անհնարին է ինձ համար անցնելը, ջուրա, ցեխա, արդեն 15-20 օր է, ես տանից դուրս չեմ գալիս, առանց այդ էլ դուրս էի գալի օգնականով, բայց հիմա նույնիսկ օգնականով շատ ավելի դժվար է։ 2017-ից Հայաստանում խմելու ջրի սպասարկումն իրականացնող Վեոլիա ջուր ընկերությունից չկարողացանք ստանալ այս հարցերի պատասխանները։ Ինչու է 20 օր շարունակ հոսում այդ ջուրը, այն իսկապես խմելու ջուր է, արդյոք խնդիրը ծագել է, երբ Վեոլիան փորձել է վթարը վերացնել, բայց խորը փոսեր է փորել, դրանք թողել բաց ու հեռացել, ով պետք է վճարի խմելու ջրի այդ կորստի դիմաց։ Ընկերության մամուլի խոսնակի պահանջով այս հարցերը գրավոր ուղարկեցինք։ Էսթեր Մալխասյանն ասում է, մինչև մեկը մյուսի վրա խնդիրը բարդ հող կառույցները տեղից կշարժվեն, իրենք շարունակում են թաց ոտքերով տուն հասնել։ Բնակիչները նաև քաղաքապետարան են դիմել։ Այս կառույցից ազատությանն ասացին, Վեոլիա ջրին հրահանգներ տալու լիազորություն չունեն։ Գործընկերական խնդրանքով են դիմել, արագացնել են խնդրի լուծումը։ Զարուբյան թաղամասի բնակիչ Էսթերը նեղսրտած է, իսկ կենտրոնում գույքահարկի համար ահռելի թվեր գանձող քաղաքային իշխանությունն ի վիճակի է վերահսկել, որ այդ գումարը վճարելուց հետո գոնե մի քիչ հարմարավետ ապրեն։ Եվ այդ ահռելի գույքահարկը կազմում է մոտ 485,000 դրամ այս տարվա համար, իսկ մի քանի տարի անց հասնելու է մոտ 1 միլիոնի, անգամ չենք իմանում այդ խնդիրը, եթե վճարենք, այդ խնդիրները կլուծվեն, թե չեն լուծվի։ Զարուբյան փողոցի բնակիչներից մեկը, որ ցանկացավ անանուն մնալ, պատմեց, Վեոլիայից ասել են, թե իր տան Պարիսպը հենց վթարված մագիստրալի վրա է գտնվում, պետք է դականդեն, որ նորոգեն։ Պատմեց, Պարիսպը 1999 թվականին է կառուցվել։ Մինչ օրս նման խախտումներ, նման երևույթներ չի եղել, հիմա Վեոլիա ջուրը, որպեսի պատճառ բռնի կլասիկ առաջի կարգի տուն, որ մտածում են, կարող է այդ ամբողջ ծախսը ինչպես ժամանակին թաղամասի բարեկարգման համար են կարել, նույնը հիմա մենք կարող ենք կատարել, դրա համար բարդում են ին Սարմեն 41-ի վրա։ Վեոլիա ջուրը հանձն է տեսնում ինձ հետ պայմանագիր կապի քար առ քար, արխիտեկտուրան, Արաշ Շիրազի ներսից սարքած խորանները կվերանորոգի արդյոք, չի վերանորոգի։ Եթե պատը քանդի նկատի ունեք։ Այո։ Բնակիչներից Միքայել Զաքարյանն անհանգստացած է, եթե Վեոլիան հարցը լուծի այնպես, ինչպես իրենց նախապես ասել են, ապա իրենք ավելի կտուժեն։ Վեոլան եկավ, սկսեց ինչ-որ գործողություններ կատարել, ջուրը 2-3 օրով կտրեց, ու հետո ուզում էր մի հատ լուծում տար, որի
արդյունքում այս շենքը զրկվում էր ջրից ընդհանրապես։ Ասում է, դուք հետո ոնց ուզում եք կպեք, մենք նոր տրուբա ենք անցկացնում, ոչ մեր մեղքով, մենք ոչ մի բան չենք խախտել, ոչ մի բան չենք արել, բայց ինքը կարող նենց լուծում տա, որ այս եղած ջուրը մեզ չհասնի։ Բնակիչները հիշեցնում են, Հայաստանում խմելու ջրի կորուստը շուրջ 70% է հասնում։ Քաղաքի տարբեր ծայրամասերում էլ ամառվաշոգին ջրանջատումներ են տեղի ունենում ջուրը խնայելու պատրվակով։ Իսկ իրենց թաղամասից սկիզբ առած գետակը նոր երթուղի է գցում։